ինչ կան հայոց բնան ունացել այնտեղ։ Այո, սա մեր բոլորին էլ բուզով հարց է, ինչ կան հայոցում կա ներկայիս Հալեբ։ Հալեբ եղած էր անից մի քաղում Սիեգունելվով։ Հավատարցենք, որ ամենա Հալեբի ամենա աշխարհում երևի այդպես քաղում չի կա։ Լահայապահպանման կողմ են, լա դպրոցներ են, լա եկեղեցիներ են, հայցավոր սրտի, որ այսօր խղճալի վիճակ է, հայց, հայց, ամեն են, թեպես, լինում են դպրոցները, կան դպրոցները, դասավանդությունները, հայապահպանումը մնացել է, ես ուզում եմ մի քանի տեղեկություններ տալ մենակ դպրոցների մասին, օրինակի համար ասեմ, որ դպրոցները միացել են, ազգային դպրոցները ասենք միացել են, ունենք Գյուլբենկյան և Հայգազյան միացյալ մի դպրոց են արել, մի տեղ, օրինակի համար, առաջինից 6-րդ սասարանը ընդհանուր կազմում է 210 աշակերտ, 2 դպրոցների, որոնք ժամանակին ունեցել են բավականին մեծ թվով աշակերտություն, մանկապարտեզ, որոնք բարել 130 աշակերտ, Սահակյանը, Զավարյանը, էլի միացել են իրարում, էլի մեկից 6-րդ դասարանը 150 աշակերտ կա։ Քարեն Եթեջեմարանը, որը երրորդական է, 7-րդից մինչև 12-րդ, պատերազմից առաջ ասեմ, 1000-ից ավելի աշակերտություն ունեն, բայց ցավոք սրտի այսօր մենակ կան 400 աշակերտ։ Եվ այս բոլորը համախմբված են ավելի ապահով մի շրջանում Սուլեյմանի, և ոչ ոք տղամասը, Գյուլբենկյան դպրոցում, բոլոր այս դպրոցները մի այդտեղ մի տեղ են անում, որտեղ օրինակ Քրտասիրակ Սարգիս Չեմբերջյան դպրոցը, մանկապարտեզ են մինչև 12-րդ դասարան 380 աշակերտ, որը կազմում է մոտ 1000-ի մոտ աշակերտություն, Գիլիկյանը 130 աշակերտություն, որը դպրոցը գտնվում է ավելի վատ շրջանում, տմփակոծված են դպրոցները, 3 դպրոց կան ընդհանրում են, տմփակոծված են 3 դպրոցներ ներծավոր սրտի, դրա համար այնտեղի հոգապարտությունը տեղափոխել են ավելի ապահով տեղ,